Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Ես միանգամից իմ խոսքին կանցնեմ, հետո արդեն տեսագրությունը կարող եք դիտել, անկախ այն հանգամանքից, որ այս պահին կարծեք թե շատ մարդ լայվ դիտողների մեջ չկա։ Ուրեմն ես մոտ 1 ժամ առաջ տեղեկացրել էի, որ բերման են ենթարկվել, իրականում իրավաբանական ֆորմալ տերմինը օգտագործեմ, վարչական ձերբակալման էին ենթարկվել, անտիֆեյք լրատվականի 2 աշխատակիցներ, լրագրող Դավիթ Ֆիդանյանը եւ օպերատոր Իշխան Խոսրովյանը, ժամը 7:30-ի սահմաններում, քիչ առաջ նրանք ազատ արձակվեցին, բերման էին ենթարկվել Մաշտոցի բաժնի, Դավթաշենի բաժանմունք, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 172.2 հոդվածով նախատեսված իրավախախտում, իրավաբանական կողմն եմ ասում, էլի, .2 հոդվածով նախատեսված իրավախախտումը ենթադրաբար կատարելու համար, որը հիմա ես կընթերցեմ, հետևյալ իրավախախտումն է. Հասարակական վայրերը օգտագործելու կանոնները խախտելը, փողոցները, մայթերը, հրապարակները, ուրակները, զբոսայգիները, մարզադաշտերը և հասարակական այլ վայրերը օգտագործելու օրենքով կամ օրենքի հիման վրա արձակված վարչական ակտով սահմանված սահմանափակումները խախտելը առաջացնում է վարչական տուգանք։ Այս արարքի համար վարչական ձերբակալման է ենթարկվել Դավիթը և Իշխանը, կազմվեց վարչական իրավախախտման արձանագրություն, տղաները չընդունեցին, որ նրանք կատարել են նշված արարքը, և տղաներին ազատ արձակեցին, սպասենք, թե երբ կիրականացվի վարչական վարույթը և որոշում կայացվի վարչական տուժ նշանակելու մասին, տուգանք նշանակելու մասին։ Ինչի մասին էր խոսքը, տղաները ըստ ոստիկանության հացնում էին պաստառներ, տեղեկատվական ու պաստառներ չէ, ինչ պաստառներ, A4 ֆորմատի, ուրեմն թրուցիկներ էին հացնում, որոնք վերաբերում էին Նարեկի և Վազգենի, քաղբանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի և Վազգեն Սաղաթելյանի նկատմամբ Ապոլինի քրեական հետապնդմանը, մասնավորապես ես արդեն բաժնում տեղեկացա ինչի մասին էր խոսքը, քննադատական բնույթի, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում, երևի կհիշեք, նման կառույց կար, մարդու իրավունքների պաշտպանի գործունեությանը, դրան է վերաբերվում, ուրեմն փնտրվում է MIP գրառմամբ, ուրեմն տեղեկատվական բնույթի, տեղեկատվական բնույթի, ուրեմն ինչ է, մի վարկյան ես մի հատ վերադասավորում անեմ և շարունակենք, տեղեկատվական բնույթի թուղթ A4 ֆորմատի, և դա փաստորեն ոստիկանությունը համարում է վարչական իրավախախտում։ Նախ նշենք, որ այստեղ շատ կարևոր բովանդակային խնդիր կա, եթե Հայաստանի Հանրապետությունում իսկապես լիներ մարդու իրավունքների պաշտպանի հաստատություն, ապա տղաները ստիպված չէին լինի այս ըստ էության բողոքի ակցիան իրականացնել, որը նրանց վերագրվում է, որովհետև հաստատ չեն ունենա քաղբանտարկյալներ, այդ թվում նաև չեն ունենա քաղբանտարկյալներ Իմնեմնիմի հաղորդաշարի վարողներ Նարեկին և Վազգենին։ Մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը մեր երկրում իր արդյունավետությունը կարծում եմ բոլորս ենք տեսնում, թե ինչպես է զրոյացրել
կամ լավ, մի քիչ մեղմ արտահայտվեմ, ոչինչ։ Էապես նվազեցրել մեն բանից հետո, երբ արդյոք իրավունքների պաշտպան սկսեցին ուղիղ նշանակվել քաղաքացիական պայմանագրի կողմից։ Իսկ ներկայումս այդ պաշտոնը զբաղեցնող անձը, այսպես երբեք աչքի չի ընկել իր համարձակությամբ, չէր էլ կարող աչքի ընկնել որպես ԿՊ-ի կողմից նշանակված անձ։ Եվ հիմա տեսնենք, նա որևէ կերպ կարձագանքի, օրինակ այս փաստին, թե չէ։ Ինչի՞ է սա կարևոր, որովհետև հիմա հարց է առաջանում ամբողջ քաղաքում, մենք տեսնում ենք այդ սյուներին, տարբեր շենքերին, ինչ ասես մարդիկ չեն կպցնում, տեղեկատվական բնույթի, չգիտեմ, այս ինչ համերգն է լինելու, այս ինչ այս վարձով է տրվում բնակարան, ես շատ իմանամ ինչ, որևէ մեկը պատասխանատվության ենթարկվել է նման բաներ փակցնելու համար։ Կարող է օրինակ ոստիկանությունը ցույց տալ, որ դա ոչ միայն վարշական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքում է նախատեսված, այլև գործնականում կիրառվող դրույթ է։ Ես հիմա նաև ոստիկանության այն աշխատակիցներին, իրավախ խորհրդատուներին, որոնք որ նյութերը նախապատրաստելու են, հարցեր եմ տալիս մտածելու համար։ Կարողանալու է վաղը մյուսօր ոստիկանությունը ցույց տալ, որ ոչ կտրական է եղել իր գործունեությունը։ Սա մեկ։ Երկրորդ, այդ ինչ իրավական ակտերով է սահմանված, թե զբոսայգիները, պուրակները, հրապարակները ինչպես կարող են օգտագործվել, որտեղ է սահմանված։ Դա շատ հետաքրքիր է։ Նորմալ ժողովրդավարական երկրներում այո ընդունված է, հասարակական վայրերում այդտենց սովորույթը ձևավորվել, որ մարդիկ ինչ որ տեղեկատվական բաներ են փակցնում, որտեղ հանցագործություն, հանցագործություն չէ, դրա դեպքում վարչական է։ Վարչական իրավախախտում կամ որևէ իրավախախտում չէ։ Ինչի մասին է խոսքը։ Ամբողջ քաղաքում դուք տեսնում եք, որ այդպիսի փոքր ու մաքսիմում A4 ֆորմատի թղթերի վրա թրուցիկներ են, ոչ գիտեմ դա թրուցիկ կարող ենք անվանել թե չէ, ամեն դեպքում տեղեկատվական նյութեր են փակցված լինում։ Այդ ոնց եղավ, որ պատասխանատվություն չկիրառվեց, իսկ այս դեպքում անձինք ազատությունից զրկվել են 3 ժամով եւ դրանց նկատմամբ սկսվել է վարչական վարույթ, եւ դրանք հիմա կանգնած են ոչ փոքր դուգանք վճարելու, ուրեմն վտանգի արչիվ։ Ես ուզում եմ հատուկ նշել, զանգ եկավ, բացասականներ նշել, դրականներ նշել, որ Դավթաշենի բաժնի աշխատակիցների գործունեության հետ կապված ոչ մի բողոք չունենք, ես ժամը մոտավորապես 9:30-ի կողմերը հասա բաժին, եթե դրանից առաջ թե դրանից հետո որևէ բողոք չունենք, ընթացակարգային առումով որևէ այսպես խնդիրներ մենք այնտեղ չենք տեսել, ասեմ ավելին, ես օրինակ իմ մոտ այնպես ինչ-որ ոստիկանության բաժինների վարկանիշային ցուցակուն եմ, որտեղ որ առաջինը Արաբկիրի բաժինն էր, ես այնպես Արաբկիրի բաժինի նկատմամբ հատուկ վերաբերմունք ունեի, տղեկ ջան, այսօրվանից սկսած իմ վարկանիշային ցուցակում առաջինը Դավթաշենի բաժանն է դարձավ, հիմա այսպես է։ Ես այնպես փորձում եմ օբյեկտիվ նայել, մարդիկ նորմալ սահմանված կարգով իրենց թղթաբանությունը իրականացրեցին, մարդկանց ազատացրեցին, այստեղ խնդիրը այլ է, ինչ են առհասարակ բռնել։ Արդյոք դա խտրական մոտեցում չի, արդյոք դա քաղաքական խոս լրացնելու փորձ չի, այն դեպքում, երբ ոչ քաղաքական բովանդակության տեքստերը որևէ արձագանքի չեն արժանանում, այսինքն որևէ մեկը չի ձերբակալվում, վարչական պատասխանատվության ենթարկվում, օրինակ փակցնելու համար, որ վաճառվում է բնակարան, վարձով է տրվում, չգիտեմ, ավտոտնակ, շուտով տեղի ունենալու բիդվա խմբի համերգը, ես շատ իմանամ ինչ։ Այդ ոնց եղավ, որ որևէ մեկը պատասխանատվության նման ոչ քաղաքական, ավելի քիչ պաշտպանվող տեքստերի համար չի ենթարկվում, բայց տղաները, որոնք իրենց ընկերոջը, իրենց ղեկավարին եւ Նարեկ Սամսոնյանին եւ Վազգեն Սաղաթելյանին քաղաքմանտարկյալներին նկատմամբ ապօրինի քրեական հետապնդման մասով ՄԻՊ-ի անգործությունը քննադատում են, նրանց նկատմամբ կիրառվում է վարչական միջոցներ։ Այդ ոնց է լինում, որ այդպես է լինում։ Այսքանը նորից կրկնեմ, որ տղաները արդեն ազատ են արձակվել, հա, նաև թռուցիկները ուրեմն արգրավել են, թռուցիկները արգրավել են,
այսինքն ըստ էության խափանվել է այս բողոքի ակցիան իրականացնելու հնարավորությունը, սա էլ հատուկ ընդգծը, որ արգրավել են, ուրիշ որևէ բան չի արգրավել, արգրավել են միայն թռուցիկները։ Շնորհակալություն, այսքանը, հաջողություն։